Ռադան, լսելով վարորդի մասնակիցների կարծիքը, որոշեց հետևյալը. պարոն Օկումուշյանի նկատմամբ կիրառած խափան միջոց՝ տնային կալանքի մեկ ամսյա ժամկետը լրանալուց հետո, հունիսի 25-ից հետո, 2026 թվականի, որպես խափան միջոց համակցված կիրառել վարչական հսկողությունը, որի ընթացքում վարչական հսկողությունը, որի ընթացքում այն պետք է մեղադրյալը յուրաքանչյուր շաբաթը մեկ, առնվազն երկու անգամ պետք է ներկայանա վարչական հսկողության, այսինքն իրավասու մարմնի պրոբացիայի ծառայություն գրանցվելու համար։ Վարչական հսկողության ընթացքում ձեզ արգելվել է շփում ունենալ սույն վարույթով մասնավոր մասնակիցների հետ, իսկ մեղադրյալների և վկաների բացառությամբ ձեր պաշտպանների։ Առանց էլեկտրոնային միջոցների կիրառմամբ է վարչական հսկողությունը իրականացվելու, հաշվի առնելով ձեր ընտանիքի միակ կերակրող հանդիսանալու հանգամանքը, գրավը որպես այդպիսին վերացվելու է, 500,000 դրամը, որը որ մնացել էր, վերադարձվելու է ձեզ, խափան միջոց բացակայելու արգելքը մնալու է անփոփոխ։ Որոշումն էլ ստանալու պես կարող եք բողոքարկել վարույթի մասնակիցներ 10 օրյա ընթացքում վերաքննիչ քրեական դատարանում։ Դուք վարույթի ընթացքում պատշաճ վարքագիծ եք ցուցաբերել։ Այսինքն կմնա վարչական հսկողություն և բացակայելու արգելք։ Սա պարոն Օկումուշյանի մասով։